Alo. Բարնաբանեսյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարնաբանեսյան, Իլոնանա ձեզ լրագրողան հանգստացնում։ Պարոն Ավանեսյան, ինչ իրավիճակ է հետ պատերազմյան Մարտունիում։ Բնակիչները արդեն գալիս են իրենց բնակավայրեր։ Այո, քիչ քանակությունով, բայց այո, գալիս են։ Իսկ արդեն ենթակառուցվածքների, ջուր, գազ, լույս, այդ խնդիրները լուծված են։ Ողջությամբ ոչ, մասամբ։ Իսկ երբ ամբողջությամբ կլուծվի, պարոն Ավանեսյան։ Մոտակա օրերին երևի։ Աշխատանքներ են տալում այդ ուղղությամբ, բոլոր ուղղությունները դեռ աշխատանքներ են տալում եւ վերականգնողական։ Իսկ այս պայդրությամբ, որ վերադառնում են, ո՞նց են կեցության խնդիրը լուծում, եթե կան որոշակի խնդիրներ դեռևս, որոնք դեռ չեն լուծվել ստեղծ։ Օգնում ենք ինչով հնարավոր է, արդեր ալտերնատիվ, եթե ոսակի աղբյուրներ կամ մեխանիկական դրանցից է տրամադրում, սնունդ են տրամադրում, ինչ որ հնարավոր է, ինչ որ մեր դեռ իտակ էս պահին կա։ Իսկ ռուսական զորքերը Մարտունիում են արդեն, պարոն Ավանեսյան։ Այո, այո։ Այսինքն բնակիչների անվտանգությունը ապահովված է։ Այս պահին դրությամբ հանգիստ է, այո։ Իսկ հայկական զորքերը ամբողջությամբ դուրս են եկել Մարտունի քաղաքից։ Ոչ, ոչ, մեր զորքերը մեր դիրքերում են, մեր սահմանը ապահովում են, մեր անվտանգությունը իրենք են ապահովում։ Պարոն Ավանեսյան, Մարտունի շրջանի գյուղեր կան, որոնք անցնում են թշնամու տիրապետության ներքո։ Քննարկման փուլում հələ որոշված չի։ Եվ պարոն Ավանեսյան, արդեն ունեք հստակ տվյալներ, թե Մարտունին ինչքան վնաս է կրել պատերազմի ընթացքում, պատերազմի 44 օրերի ընթացքում։ Չէ, շատ ավելի հետությունները մարդկային ռեսուրսի պակասելու ենք, չեք կարա այդքան հելավոր ուսումնասիրեն, գրանցեն, չէ, բայց շատ մեծ ավերածություն է, շատ։ Իսկ այդ ավերածությունները ինչքան ժամանակում եք կանխատեսում, որ այդ խնդիրները կլուծվեն եւ մարդիկ կանցնեն բնականոն իրենց կյանքով կշարունակեն ապրել։ Դժվար է ասել, ժամկետը հնակավակաշինության նախարարության տարածքային կառավարման եւ զարգացման նախարարության հետ կապում ենք, այն ամեն ինչ անում են, որ ինչքան հնարավոր է շուտ։ Ինչքան հնարավոր է շուտ։ Այդ շինանյութերի հետ խնդիրներ կա, աշխատուժի հետ խնդիրներ կա։ Իսկ մոտավոր ինչքան բնակչություն է տոկոսային առումով, որ արդեն իսկ վերադարձել են պատերազմից հետո։ Ну, քիչ է, չեմ կարա էլիտիվ ասեմ, որովհետև անընդհատ փոփոխական ամեկը գալիս է, ամեկը գնում է։ Իսկ կան բնակիչներից են ասացած մենք իք բան ենք անելու։ Գրանցենք, իրականում ով ստեղ է, մի հատ ընդանուր քանակ իմանանք։ Իսկ կան բնակիչներ, որոնք որ հրաժարվել են այլևս վերադառնալ։ Այս պահի դրությամբ ոչ։ Լավ, պարոն Ավանեսյան, շնորհակալ եմ ձեզ, շնորհակալություն, ցտեսություն։